Հենց նոր ադրբեջանցիները Ստեփանակերտ Գորիս ճանապարհի արգելափակված հատվածում արգելեցին արցախցիների մուտքը Արցախ։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը։ Դեռևս 2022 թվականի դեկտեմբերի 12-ից Ադրբեջանը փակել եւ անանց վիճակում է պահում Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը, Արցախի ողջ բնակչությանը թողնելով հումանիտար բեռնափոխադրումների հույսին։ Հարյուրավոր արցախցիներ մնացել են Հայաստանի Հանրապետությունում եւ գրեթե 4 ամիսը չեն կարողանում վերադառնալ Արցախ իրենց բնակավայր։ Այսօր ռուս խաղաղապահները Հայաստանի Հանրապետության Գորիս քաղաքից փորձել են Արցախ տեղափոխել մեր թվով 27 քաղաքացիների, ներառյալ երեխաներ, կանայք եւ տարեցներ, սակայն Գորիս Ստեփանակերտ Մայրուղու Շուշի քաղաքի մոտակայքում ճանապարհի արգելափակված հատվածում ադրբեջանցիներն արգելել են տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Տեղում ադրբեջանցիների միջամտության պատճառով վատացել են մեր քաղաքացիներից 4-ի ինքնազգացողությունը։ Ռուս խաղաղապահներն ապահովել են շտապ օգնության մեքենայի ժամանումը եւ նշված 4 քաղաքացիների տեղափոխումը Ստեփանակերտի հիվանդանոց։ Իսկ մնացածներին ռուս խաղաղապահները հիմա վերադարձնում են քաղաք Գորիս, Կանզի, Երկարատև եւ համար բանակցությունները որևէ արդյունք չեն տվել։ Արցախը Հայաստանին կապող ճանապարհը բաց լինելու մասին պարբերաբար հայտարարող Ադրբեջանը այսօր բացահայտորեն արգելել է արցախցիների մուտքն իրենց բնակավայր։ Ադրբեջանը լրիվ հակառակ մոտեցումն է ցուցաբերում Արցախից Հայաստան մեկնողների մասով, ինչն ուղղակիորեն փաստում է Արցախից հայերին հեռացնելու նրանց հանցավոր վարքագիծն ու մտադրությունը։ Դեպքի հանգամանքների մասին առավել համոզիչ փաստերը կներկայացվեն ավելի ուշ։